Warte, das ist so eine Karre und Minecraft online. Warte. Mach mal die Karre. Das macht nur einen. Ah, jetzt macht er. Ganz schön, Mann. Ich hab ihn. Oh, Jura, sorry. Es ist der Mann, ich hab ihn. Ich mach das. Auto mit dem Haus. Ist das nun der größte Mann? Hopp, hopp. Hopp, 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 hopp. Что дарим? Знаешь, это не то. Может, конфеты на макарне? Ну, цена ты. Нормально. Hala oru sarı falan varken aynı zamanı meli. Şokol cücüm muzatın kan kiri banın oradan siz kakan el hağıl ikan yasını hağıl denim. Oradan kiri olasın dikkat et astım alakı. Çık idim. Hala eli beri. Yine batsız. Yine batsız. Arasını zincir kapes ara. Ne kapeli ne kesiyorsun? Nasıl? Yan kereki falan. Yan kereki. Svinka. Ara dur. Ben alayım. Kaka bana çarpı. Es ist mir zart in mir. Es ist mir zart in mir. Beşer şube kalır. Kemen kanım. Neyse kanım mıç. Ura. Hena. Ura. Ezo. Yetit beti kubanı mıç. Neyse sura. Turuş çıkabı.
Ապա թուր հեսա քեզ կանեմ միապիկ։ Արա թուրս չկա ասում եմ։ Ոյ թուր։ Արա թուր թուր ինձի։ Թուրը մոտ տալ, նայ։ Թուրը պետք է միապիկ դուրս գե, թամ դուրս գե։ Լկանյա պե կարող մոտ տալ, նայ։ Ինչ կա։ Էսի հեսա պե, հեսա, հեսա, հեսա։ Բամոս քաչեմ հեսա։ Արա դե չէ, չպեչի այ է սսելի ինձյան ուկանի։ Սե ես կանամ է դե ապը։ Ապը պեչի ասում է այ։ Հեսը թուր ես ինձյար եմ։ Այտում է խատում արա, հա։ Դե չրե չուր չես։ Արդում վեկալ եմ կարծացա։ Մի չես։ Են գնացի մեջ համանդ։ Գնա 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 կյանքակով այելի։ Այ ես տապոր եմ ձյարը բադու։ Ես տապոր եմ արը բաց են չմի տապորը քո պատերովը։ Հադայ մա ինչ ես։ Մեջ արեմ տապորը զորում։ Արա Ձեզի ոյնա երնում դուս։ Արես ինչ է, լստե արի։ Ես չեմ գտել արի ձեզ։ Լի մոտ արի։ Հլա ճանդը վիստուտ։ Հա այս ծարը, սասի չպտեմ չա։ Ահան։ Արա ես կոպ։ Բաս հապը։ Տուրասիկ։ Մի քիչ կանքեր ասպասի։ Մի քիչ։ Այդտեղ կբրծանեմ զաղկան։ Օրկոտ կանքը։ Դուստը քիչ զես կվեկան։ Ու բրավ ջիվանի չեմները։ Հերները դաստի չո։ Դավ։ Էս ինչ արա։ Դե։ Կարո։ Արստել արա։ Արա ձեզ ո՞ց բազում։ Դու ոսիրդիս կարա։ Ես վեկալի կարով այդ։ Միշ խապելի ապը ջան։ Նյամ նյամ նյամ։ Մի խապե։ Լա։ Ուտեր միապի։ Ուզում ուտեր։ Ամ։ Դկան տան։ Այն։ Նավրը։ Ամ։ Ամ։ Չէ։ Իդես ուչես կարա, հանին Ապա հելակ դաստի։ Հեսա մոտ։ Ջա։ Մոտամ։ Ապա։ Մոտամ չէ։ Արա ին դաշտն է իր։ Այդա։ Այդպոսի ձեզ կայա ապա։ Մի խապը էլի։ Մի հատ խապը մոս էլի։ Լավ է դեպ սարը գնա։ Ես գնացիմ ոպշում տուն սարքեմ է։ Իչ ու վիդիմ սա։ Так что. Сынка. Есть. Золотым здесь кота. Лав, Жоговорчан. Эс видео мэсэ за протоснуменг. Я полик доска векаленг. Так, окей. Лав. Сарк таджох.